Nici gnatakaner nu ne-a sfârșit în Bahum, ne-a virabilat, nici ne-a pachat, a trebuit să ne cărcim hartsakvec. Meng Sharnaga Parasele, inche, gazem, hartsakum, ne-a ancam, e vest, gist pașteț, în mod de zumă, tiș partapat. Vor ne-a tiș tamile, a hojat, ne-a hartsakian, a sigur, bada zmițit, o lariv, cărcăvazen, e virenc, mince veci, canalu, e spescoțvaț, haiastan, masna de lu, e hamaturanagan. Միջանցքը ստեղծելու ուժի կնող միջանցքը ստեղծելու աշխատանքին է լծված եւ այդ օրամար անակնկալ չէ թեև պետք է շատ ավելի լավ բարձրացված լինեինք եւ կարողանայինք խուսափել նաեւ այսպիսի ընդհանուրները սակայն մենք քաչքը գիտակցինք որ Ադրբեջանը Թոկիո ամիջական օժանդակությամբ շարունակապես գործելու է վտանգի ընդարկել Հայաստանի Հանրապետության սահմանները եւ այս ուղղությամբ ինքը օգտագործում է ամեն հնարավորություն ներառյալ Rusastan, Ucraina, Badarazmi, Ankamanka, Rusastani, Turcia, Harapeluciun, Energia Matavaragan, Vijaga, e amenaritit să octoveduie, vor găsi galoana, e Hatra Gorabașt, e Haestani, Hantevira, Hojapnera, Haketsne, Lumar. Ինչպես է գնահատում Փելոսի այցը Հայաստանն, այն ինչ ազդեցություն թողեց եւ արդյոք Հայաստանի եւ Ռուսաստանի հարաբերությունները նրա այցից հետո ավելի կվատանան։ Փելոսի բարական գիտեք առաջին անգամ չէ որ ամերիկյան այլաստիճան եւ բարձրաստիճան պաշտոնյաներ այցելել են Հայաստան։ Ինքնին եթե նկատիչ ունենայինք պայմաններն ու ժամանակը, ինքնին այդպիսի այցելությունը բնական պետք է տվեր եւ Որոշ չափով նաև ճիշտ է թե ամենը բացը մագաթագի այցելությունը սակայն նկատյունով բարձրացվի հանգամանքը նկատյունով այսօրվա Հայաստանի իրավիճակը եւ նկատյունով այն թեմաները որ ինքը արձարծեց մեկ մասը ակնարկելով բնականը Ռուսաստանի մի մասը Իրանի մեզ համար բացարձակավոր զանոթունների որտեղ վերջ վերջո որքան որ Ալհայանը բաց գծված են ունեցած են Փելոսիները Ֆրանկ Պալոնները Jackie Spears gam polor ayn ger aktsioner vor yegan yev shat ma ashghadankner vor men kozaktsatsen kedernin manamant Artsakhi ojantagutyan Hayastani pashpanutyan tserasmanutyan janashman hartserov sakayn verch vercho yev yegadze nastara shirchan irents gkhavorov bayoragutyan ghegavar Amerikayi shaherne ne vor pashpaner yev ait shahere chen hamangniz Hayastani shaheri yet manamant inch kveraperi Irani harapeutyan որտեղ այսօր Հայաստան Իրան հարաբերությունները մեր ամենակարևոր օղակն է, որտեղ Իրանը ամենաճիշտ որոշումն ունի Հայաստանի սահմաններով եւ Ադրբեջանի նկատումներով նկատմամբ, իսկ Ռուսաստանի բարակային բնականապես ամերիկան ալգեպոցի օգտվելով այդ արևմուտք Ռուսաստան փախում են Ուկրաինայի բادرազմի պատճառով նաև փոցել իր աստեղությունը դարձել դարաշրջանի մեջ։ Հայաստանում մի շարք ուսակցություններ, մի շարք ուժեր հաճախ նշում են, որ հարկավոր է դուրս գալ հապկից եւ որպեսի կարողանանք մեր ռազմական համագործակցությունը ավելի սերտացնել արևմուտքի հետ եւ այդպիսով մենք ավելի պաշտպանված կլինենք, ինչպես է գնահատում այդ հայտարարությունները եւ այդ ամենը։ Ես կխորին, որ հիմա ժամանակը չէ այդպիսի հարցերու մասին հանգամանորեն մտածելու, բայց անհրաժեշտ է ամեն տեսակի ճնշում բանացել հապկի վրա, որպեսզի ինքը կարողանա իր տեղը իսկապես ստանցնել, ինչպես նաև մեր ռազմավարական տաշնակցի Ռուսաստանի, որ ինքն էլ իր տեղը ստանցնել, որովհետև ստագորեն նշված է, որ հարցը կվերաբերի Հայաստանի Հանրապետության սահմաններուն եւ անողային ամբողջականության, անդեղ ունին բադականություններ մեր ուրեմն կոորդիներները։ Այդ իմաստով ես խորին, որ այդ շարժումը բազմապես Հայաստանի դեկարությունից օգտվելով, ներգա խառնաշփոթ վիճակից օգտվելով հնարավորություններ ստեղծել է այսպես կոչված ուղղություն փոխելու, որ չենք խորին, որ այս անկվանին ոե մեկ թվական ասոցիացիա կպետք է Հայաստանի համար։ Անտեր Խաչատուրյան, ձեր տեղեկություններով ի վերջո հրադադարը վերջին բախումներից հետո ինչպես հաստատվեց, որտեղ Ռուսաստանը նշում է, որի միջոցներով են հաստատվել, Ալեն Սիմոնյանը Ամերիկայի միացյալ նահանգներին, Փելոսին շնորհակալություն հայտնում Ամերիկայի կողմից, հրադադարի հաստատման նպաստելու համար Ֆրանսիան Ֆրանսիա ջանքերով հրավիրվեց ՄԱԿ-ի ամբողջական խորհրդի նիստ, ի վերջո այս 3 պետությունների ազդեցությամբ հրադադար հաստատվել, թե ինչ տեղեկություններ դուք ունեք։ Նայեցեք, հիմնական թերակատար ամենքս էլ գիտենք, որ հակառակ խաղերին եւ հայտարարություններին Ռուսաստանն է, բայց նաեւ պետք չէ թերակնահատել, որ հադուկ ջիկ թապեց, օրինակ մանավանդ Ֆրանսիայի բարակային ՄԱԿ-ի
խորհրդի դանդելով հարցը, եւ այդ ողջունելի է։ Մենք միշտ ասել ենք, որ քննադելով հանդերձ Ռուսաստանը ունեցած կարևոր դերակատարությունը, որ մենք բնականաբար ուզում ենք, որ քիչ ավելի վճռական լինի եւ քիչ ավելի իրավաշտ լինի մանավանդ Ադրբեջանի ոտնցկությունների նկատմամբ, բայց նաեւ մենք միշտ ասել ենք, որ Մինսկի համանախագահողի երկրները հատուկ պարտականություն ունեն դրությամբ, եւ թե Ամերիկա Միացյալ Նահանգները, թե Ֆրանսան պետք է այսպիսի գործունեությունների մեջ հայանպաստ թիվ որոշումներ որդեգրեն։ Այդ առնչությամբ ողջունելի է իրենց հարց քայլերը, բայց ադուլ վերակրել ամբողջ պատերազմի դատարը գազը մի քիչ չափազանցություն է։ Անդեղ Խաչատրյան, իսկ Թուրքիայի փոխնախագահ նաև կարծեմ ես վերջի հարցը։ Թուրքիայի փոխնախագահ Նելսի Փելուսի այցելությունը անդրադարձել է նաև նա մեղադրել դիվանագիտական սաբոտաժի մեջ, մեղադրանքներ են չստել պատմական խեղաթյուրներ անելու համար, հա, խոսք ամեն դեպքում հավանաբար վերաբերվում է ցեղասպանության փաստին, որ Նելսի Փելուսի նշեց, որ Բայդենը ճանաչել ցեղասպանությունը։ Թուրքիայի եւ Ամերիկայի սարճակատումը ինչ նշանակություն կունենա Թուրքիայի զսպելու եւ հայ-ադրբեջանական հարաբերությունների հետ կապված։ Նախ ասեմ, որ Աջագադում փարաջիշ չի հավանաբար, որ այնտեղ չեն ասած, Թուրքիան լավապես օգտագործում է իր գաբերը թե արևելքի և թե արևմուտքի մեջ, և փորձում է արևելակույնս իր շահերը առաջ տանել։ Այդ շահերում մեջ գինա թշպախտապալ ցեղասպանության ժխտումի քաղաքականությունը։ Այդ ուղղությամբ ես խորին, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները սկզբունքային որոշում կայացրին, և այդ ուղղությամբ Թուրքիան ընդվզած է, բայց սա մեծ խաղի մեջ այնքան էլ մեծ ազդեցություն պիտի չունենա երկու երկրներու հարաբերության։ Խնդիրը այլ ռազմավարական և մարդավարական հարցերն են, որոնց գաբակցությամբ կան լուրջ հարցեր Ամերիկայի և Թուրքիայի մեջ, որ եթե չլուծվին, այո, ապակային կարող են դանել խզման կամ աջակատման։